Եթե մենք մրջուններին թրջունի տեղ չդնենք, թրջուններին մրջունի տեղ, ամեն ինչ իր տեղերում կլինի։ Եթե տեղը եղավ, մենք պետք է ունենանք ինչու ոչ նաև զոհեր։ Եթե դա հերթը հասնում է հայրենիքին, ես պատրաստ եմ։ Քանի կոպեկ արժի քո մուտքը եռա բլուր, քանի կոպեկ արժի ձեր խունտայի մուտքը եռա բլուր։ Բայց այն ուրա ասել եմ Հակոբյան Աննային, որովհետև ինքն է շփվում ծնողների շրջանակի հետ, զոհվածների ծնողների համայնքում սեպ ես խրել, իրար դեմ ես հանել, պատասխան ես տալու։ Այդ կողքի լնգու լվազներին էլ, որոնց վարձատրում ես, հրահանգում ես, որպեսի արժանապատիվ ծնողներիս աշխարհի վերջի տակի այլանդակ խոսքերը գրեն, դրանց բոլորին դատի եմ տալու։